Խոսքի քարոզչությունը մի իրական նամակի վերլուծություն է։ Ընդհանրեն այդ նամակից ես երկու նախադասություն եմ առանձնացրել։ Բայց մինչև նամակի այդ երկու նախադասությունները վերլուծել միասին ուզում եմ այդ նամակի հեղինակի հետ ծանոթացնեմ։ Ես մոռացել էի, հիշում էի, մոռացել էի, երբ որ առիթ եղավ նորեն հիշելու, եւ կարծում եմ շատ-շատերս ենք մոռանում կյանքը հոգսերով լեցուն։ Բայց վստահ եմ, որ իր տան անդամները եւ իր եկեղեցու քույրի եղբայրները երբեք այս անձին չեն մոռանա։ Քեյլա Մյուլլեր 26 տարեկան էր Արիզոնայից։ 2010-11 թվին գիտեք Սիրիայի պատերազմը սկսեց, ներքին քաղաքացիական պատերազմը։ Եվ Քեյլան առաջնորդվեց, որպեսզի տեղափոխվի Թուրքիա, որտեղ եթե հիշում եք ընդհանրեն արագ հիշեցնելու, որ Եվրոմիությունը համաձայնվեց 3 բիլիոն եվրո հատկացնի Թուրքիայի պետությանը, որպեսզի Թուրքիան բացի իր սահմանները, որ այդ անտեր ու կորցրած իրենց տունը, իրենց վիճակը պատերազմից փախուստված կարողանան ժամանակավոր տեղ հանգրվանեն Թուրքիայի այդ սահմանների այդ տարածքում։ Եվ Քեյլան առաջնորդվեց այնտեղ գնա եւ իր Քրիստոսի սերը եւ իր ծառայությունը բերի այդ մուսուլման ժողովրդին։ Նա այնտեղ գնաց 2012 թվին եւ ծառայեց մինչեւ 2013 թիվ օգոստոս ամիսը։ Ինչն էր պատճառը չգիտեմ, առաջնորդվեց որպեսի գնա Սիրիա, Ալեպո քաղաքը։ Գիտենք բոլորս։ Մեծ հայ գաղութ կար նաև այդ քաղաքում։ Այնտեղ միացավ այսպիսի մի հատ կազմակերպություն կա, Doctors Without the Borders, բժիշկներ առանց սահմանների, բժիշկներ, որոնք գալիս են, որոնք ժամանակին բժիշկ են դարել, ոչ թե միլիոնատեր դառնալու համար, այլ բժիշկ են դարել ազգին ու ժողովրդին ու ժողովուրդներին ծառայելու համար։ Շատ դժվար է նման, բայց դեռ կան։ Եվ երբ որ այնտեղ մնաց ու ծառայեց, տեղի բնիկ բժիշկները հասկացան, որ Քեյլային ամեն օր մահ ու վտանգ է սպառնում։ Նրան համոզեցին եւ համաձայնվեց, որ նրան հետ տեղափոխեն Թուրքիա, որպես իր ծառայություն շարունակի Թուրքիա։ Այն ժամանակ այսպիսի մի սատանայից ծնված Աբու Բաքիր ալ-Բաղդադի կար, որ տիրում էր ամբողջ Սիրիայի եւ Իրաքի մեծ տարածքի ահ ու սարսափներ։ Նա իրան կանչեց խալիֆա։ Եվ միշտ կազմակերպում էր, որ Քայլային տեղափոխեն Թուրքիա, նա ձերբակալվեց այս սատանայի ծնունդի կողմից։ Մեկ քանի փորձեր արվեց նրա ազատագրման ուղղությամբ։ Չեմ ուզում հիշեցնել, բայց ստիպված եմ հիշեցնել, թե ով էր այդ ժամանակ այս երկրի նախագահը։ Այո, պարոն Օբաման։ Բոլոր փորձերը ձախողության հանդվեց։ Եվ 2015 թվականի փետրվարին Ամերիկայի կառավարություն հաստատեց, որ Քայլան իր մահկանացուն կնքեց։ Այս Աբու Բաքիր ալ-Բաղդադի ձեռքով ոչ թե Քայլան, այլ հարյուրավոր, հազարավոր ու տասնյակ հազարավոր քրիստոնյա եւ մուսուլման կոտորվեցին։ Նրանց օգտագործեց, բռնաբարեց, ոչնչացրեց, սպանեց։ 2019 թվին նորեն չեմ ուզում հիշեցնել, թե երկրի նախագահն ով էր, նրան շրջափակեցին։ Ասում են, որ այս Էլ-Բաղդադին իսլամի կրոնի դոկտորա ուներ, եւ նրա դոկտորան նրան սովորեցրել էր, որ եթե իրեն պայթեցնի, ինքը կհայտնվի Ալլահի հետ դրախտավայրում, ինքը իր երկու երիտասարդ տղաների հետ իրեն պայթացրեց։ Օբաման 500-ից ավել սելեբրիթիների
դերասան, դերասանուհիներ, երգիչ, երգչուհիների, սպորտսմենների հետ վայելում էր իր 60-ամյակը, առանց մի բառիս բունի մստով խրճի խայտ ունենալով, որ այս Էլ Բաղդադին ինչի հաշվին այդպես զորացավ, երբ որ բիլիոնավոր իր սեփական ձեռքերով բիլիոնավոր եվրո հատկացնում էր պարսկական ծայրահեղ իսլամական պետությանը։ Գիտեք ինչ, մարդիկ կան, որոնք իրապես թագավորում են այս երկրի վրա, բայց հարց է նրանք կթագավորեն երկնքում, դա Քրիստոսի որոշումն է։ Ծանոթանալով Քայլայի հետ իր նամակից ինչպես խոստացա խոսքիս սկզբում պետք է մեջբերում անեմ։ She apologized touchingly to her family. Նա նամակ է ուղղում իր ընտանիքին եւ նամակի մեջ իր ընտանիքի անդամներից ներողամտություն է խնդրում, որ նրանց այսպիսի մի դառը ու դժվարին ու անորոշ կարգավիճակի մեջ է դրել, որտեվ գիշեր ու ցերեկ նրանք քուն չունեին եւ նամակի հետևից սպիտակ տանն էին հղում այն հույսով, որ սպիտակ տոնը եւ Ամերիկա կառավարությունը ինչ որ մի բան կանի իրենց աղջկա համար։ That she put them through because of her captivity. Այս ամբողջը պատմեցի այս մեկ նախադասությունի համար։ Քայլան իր նամակի մեջ նշում այս տողերը, ասում է ես հիշում եմ մայրս, որ շատ հաճախ ինձ հիշեցնում է իր, որ մեզանից որպես մարդ ամեն մեկս էլ մեր կյանքում կհայտնվում ենք այնպիսի իրավիճակում։ I remember mom always telling me that all, in the end, the only one you really have is God. Կկա մի իրավիճակ ամեն մարդ արարածի վրա այս երկրանգնդի վրա, Աստված մի արածցե, որ այդ վարկյանը քո կյանքի վերջի երկվարկյանը լինի։ Այսօր իմ այս եկեղեցու եւ յուրաքանչյուր քրիստոնյայի մեծագույն աղոթքը նպատակն է, որ ամեն ոք իր կենթանության օրոք, իր ազատ կամքի մեջ ճանաչի Քրիստոս Հիսուսին եւ նրան ընդունի, որ կա Տերը ու իր սրտի թագավորը ու իր սրտի Աստվածը դառնա, իր կյանքի փրկիչը։ Քայլան շարունակում է. I have come to the place in experience. Ես իմ սեփական մաշկիս վրա եւ իմ կյանքով եկա այնպիսի մի իրավիճակում, որ իմ մոր խոսքերս դառավ այո, ամեն, իր ամեն տխրությունը իր մեջ պարունակելով։ Ես հայտնվել եմ այնպիսի մի իրավիճակում, որ այլևս բառիս բուն իմաստով չունեմ ոչ մեկը, որից կարճեմ, եթե ոչ կենթանի ու ճշմարիտ Աստվածը, ուստի իմ կյանքս բերում եմ նրա ձեռքերի մեջ։ Եթե քեզ հետ Աստծո խոսքը բերել ես, կուզեմ, որ բացանենք երկրորդ թագավորաց գիրքը, Second Samuel, անգլերենով Second Samuel է, եւ միշտ կբացես 15-րդ գլուխը, Second Samuel chapter 15, երկրորդ թագավորաց 15-րդ գլուխը, մինչև ընթերցանությունը արագ բացադրություն տամ։ Այն ժամանակ դեռ Դավիթն էր թագավորում Իսրայելի վրա։ Դավիթ արդեն մեծացել էր, իր հասակն առել էր, իր տարիքը, բայց մնում էր ամբողջ Իսրայելի թագավոր, այն թագավորը, որ Աստծոց առատ օրհնվել էր, Դավիթը պակասել էր նեղությունների, դժվարությունների, այո, բայց իր սիրտը Տիրոջ հետ էր։ Դավիթը ուներ բազում զավակներ, տղաներ, դրանցից մեկը Աբիսողոմոնն էր։ Եթե պատմությանը ծանոթ եք եւ Աստվածաշնչին ծանոթ եք, գիտեք նրա մահից հետո դեռ մինչև մահանալը նա ձեռնադրեց Սողոմոնին, ոչ թե Աբիսողոմոնին։
Աբիսողոմոնը իր տղաներից մեջ ամենաերևելին էր, ասում էին նրա հասակի, նրա տեսքի, ասում աղջիկները հեռվից տեսնելով ուղղակի սիրահարվում էին, տեսքով էր, բոյով էր, արժեքավոր էր, բայց սրտի ցավով տեսքը բավարար չէր, սիրտը ուղիղ չէր, սիրտը ուղիղ չէր Աստծո հետ եւ իր սիրտը ուղիղ չէր իր հորը հետ։ Եվ կարդում ենք Աբիսողոմոնի մասին 15-րդ գլխի 2-րդ համարից մինչև 4-րդ համարը։ Եվ Աբիսողոմը կանուխ վեր էր կենում ու կանգնում էր դռան ճանապարհի մոտ, որտեղ էր Երուսաղեմ քաղաքում, որտեղ էր կանգնում դարպասների մոտ, ինչի համար, բացատրում է։ Եվ ամեն մարդ, որ դատ էր ունենում, որ գա թագավորի մոտ դատաստանի, Աբիսողոմոնը նրան կանչում էր իր մոտ եւ ասում. դու որ քաղաքից ես? Եվ նա ասում էր. Իսրայելի ցեղերի մեկից եմ ծառատ։ Եվ Աբիսողոմոնը նրան ասում էր. տես, քո ճանապարհները լավ եւ ուղիղ են, առանց ճանաչելու այդ մարդի։ Այսօր տիպիկ մեր շուրջ բոլորը լեցուն տարածված քաղաքական գործիչներն են ասում. You are right, all of you right, առանց ճանաչելու։ Այսօր լուսավորչական եկեղեցու քահանաները մարդկանց թաղում են առանց իմանալու, առանց մեկ անգամ նույնիսկ այդ մարդուն կամ այդ անձին կամ այդ մահացածի հետ հանդիպելու։ Նրան միանշանակ ուղարկում են դրախտավայր երկինք, Քրիստոսին բարեկամ ու հարազատ։ Եվ եթե հարցնես ճանաչում ես, իհարկե պատասխանը ոչ է։ Եթե ասի այո սուտ է խոսում եւ մեղքի վրա մեղք է դարձում։ Աբիսողոմոնը առանց ճանաչելու այդ մարդկանց ասում ես դու ճիշտ ես, դու ես ճիշտ, դու ես ճիշտ, դու ես ճիշտ, բոլորը ճիշտ են։ Կարող է այդպիսի իրավիճակ լինի, որ բոլորը ճիշտ լինեն։ Իհարկե ոչ։ Եվ ասում է Եվ Աբիսողոմոնը նրանց ասում էր. տես քո ճանապարհները լավ եւ ուղիղ են, բայց դու լսող չունես։ Թագավորի կողմից ում էր սևացնում իր սեփական հորը Դավիթ թագավորին։ Ինչի համար? Որտեվ սատանան իր սրտի մեջ կառուցել էր այդ դառը միտքի. եթե հորդ գցես, դու կդառնաս թագավոր։ Այսօր չէ մարդկային պատմության այդ ճղճիմ ու ողորմելի կարգավիճակը, մարդիկ մեկը մյուսին կոխրճում է, մտածելով այն հույսը իր մեջ փայփայելով, որ ինքը ավելինը կլինի, ավելի բարձր, ավելի կարող, ավելի գվայելի, ավելի թագավորի։ Մի քիչ առաջ իմ խոսքս չեմ ուզում կրկնել։ Այսօր շատերն են թագավորում ու փառավորվում այս երկրի վրա։ Գիտեք, ամեն ինչ այս երկրի վրա ժամանակավոր է։ Լավագույնս դու, ես ու որևէ մեկը, սկսած պարոն Օբամայից, կարող ենք թագավորել 90-100 տարի։ Բայց երբ որ Աստվածաշնչի հետ ես ծանոթանում ես մի ամբողջ հավիտենականության մասին, իրական է, ինձ համար իրական է։ Այն օրը, որ Քրիստոս եկավ ու իմ սրտի Տերը դարձավ, այդ օրվանից երկինքը ինձ համար դարձավ իրական, ավելի իրական, քան թե ապրում եմ այս երկրի վրա։ Գիտեք ինչու, որտև այս երկիրը ինձ տրված է ժամանակավոր, բայց Քրիստոսի խոստումը երկնքի մասին հավիտենական է, եւ ամեն մարդի որոշումն է ընտրել ժամանակավորը, թագավորել, կոխրճել ու անցնել, սեփական հորը դավաճանել, որպես ինքը թագավոր դառնա։ Առանց մտածելու, բայց ես սրանով կորցնում եմ իմ ամբողջ հավիտենականությունը, Աստծո հետ հաղորդակցությունը։ Ծուռ մարդը չի կարող Աստծո հետ հաղորդակցություն ունենալ։ Մի մարդու մեջ, որ դառնություն կա, չի կարող Քրիստոսի բարեկամը լինի։ Քրիստոսը նրան չի կարող անունով կանչի։ Չի կարող իր թևերի տակ առնի Քրիստոսը։ Չի կարող նրան ասի դու իմն ես ու ես քոնն եմ։ Եվ Աբիսողոմոնը ասում էր. երանի թե ինձ դատավոր դնեին այս երկրումը եւ ինձ մոտ գար ամեն ով վեճ եւ դատ ուներ եւ ես կարդարացնեի նրան։
Նրա համար էական չէր ով էր ճիշտ եւ ով էր սխալ։ Նրա խոստումները դատարկ խոստումներ են, ինչպես այսօրվա քաղաքական գործիչների, չեմ ուզում 100% ասեմ, բայց 90%-ի խոստումները դատարկ խոստումներ են։ Միայն ու միայն մեկ հստակ բանի համար է ծառայում։ Ես հասնեմ փառքի, ես հասնեմ դիրքի, ես թագավորեմ, ես լինեմ։ Եվ 13 եւ 14-րդ համարները այսօրվա մեր ամբողջ խոսքի քարոզչությունը այս Դավիթի կյանքից մի հատվածից է առված, բայց կարծում եմ, որ լեցուն բան ունենք սովորելու։ 13 եւ 14-րդ համարի մեջ ասում է Աբիսողոմոնին հաջողվեց բավականին մարդկանց իր ստով ու խաբեբայությունով ինչ անել գրավել իր կողմը։ Եվ 13-րդ համարում, երբ որ արդեն վիճակը օրհասական էր, հիմի մարդկանց մեջ երբ որ կարդում են ասում են հարցն արջամ, բա Դավիթը էշի ականջին քնած էր չգիտեր, իհարկե գիտեր, նա թագավոր էր, բայց նա սիրում էր իր որդուն ու մտածում էր, որ երբեք նա նման մի ծայրահեղ քայլի չի գնա, կամ էլ որ վստահում էր իր ժողովրդին, ասում էր 40 տարի ես այս ժողովրդի վրա թագավորել եմ եւ եղել եմ Աստծո ձեռքին օրհնության գործիք, մարդիկ վայելև օրհնվել են ինձանից, ինչպես կարող են ինձանից երես դարձնել, եթե հույսդ մարդու վրա ես դրել, ցավում եմ ասելու, մի օր հուսախաբ կլինես, բայց եթե հույսդ Աստված ու Քրիստոս է, նա անփոփոխ է, նա սուրբ է ու կատարյալ է, նա բացարձակ է։ 13-րդ համարը ասում է, երբ որ իրավիճակը, քաղաքական իրավիճակը օրհասական դարավ, in verse 13, եւ մեկ լրաբեր եկավ Դավիթի մոտ ու ասելով, Իսրայելի մարդկանց սիրտը Աբիսողոմոնի հետ է։ Եվ Դավիթն ասեց իր բոլոր ծառաներին, որ իր հետ Երուսաղեմում էին, վեր կացեք փախչենք, որովհետև մեզ համար ազատություն չի լինի Աբիսողոմոնի երեսից, շտապեցեք գնալու, միգուցե նա շուտով մեզ հասնե եւ մեզ վրա չարիք բերե եւ քաղաքը զարկե սուրի բերանով։ Եվ որ այս տողերն ես կարդում, եթե այսօր քեզի վիճակվել է, որ կամ ընդհանրապես խոսքին այդքան Դավիթին այդքանով չես ճանաչում որպես մարդ, որպես character, վստահ կմտածես, որ փանիկի մեջ ընկավ Դավիթը, խուճապի մատնվեց եւ ինչ արեց, ասեց ելեք փախնենք, որտեղ Աբիսողոմոնը ինչ անելու, գալու է մեզ ամեն մեկիս սրով անցկացնելու, որ չչացնելու է։ Բայց եթե Դավիթին մի քիչ ավելի ես ճանաչում Աստծո խոսքից, գիտես, որ Դավիթը մահից վախեցող մարդ չէր։ Դավիթը երբ որ պատանի էր 17 տարեկան, դեռ երիտասարդ էր եղել, տղամարդ չէր եղել։ Երբ որ Իսրայելի բանակը փղշտացիների հետ պատերազմի էր դուրս եկել, թշնամու բանակից մի անձ կար, նրա անունը Գողիաթ էր, ասում է նա օրերով կանգնում էր ու ամենավերջի անպատիվ խոսքերն էր ասում Իսրայելի թագավորից, իշխաններով սկսած մինչև շարքային զինվորները եւ դրանով չէր ավարտում, այ նաեւ հայհոյում էր, անիծում էր, ոչնչացնում էր Իսրայելի կենթանի Աստծո անունը եւ մեկը Իսրայելի բանակից չէր համարձակվում դուրս գալ Գողիաթի դեմ։ Ու երբ որ 16-17 տարեկան պատանի Դավիթը, որ իր եղբայրների համար, որը բանակում ծառայում էին, օրահասիկ էր բերել, օրվա ապրուստ, ուտելիք էր բերել, երբ որ լսեց, ասեց այս բանակում մարդ չկա, որ որևէ մեկը մեր ազգի եւ մեր կենթանի Աստծո պատիվը պահի, ասեցին չկա, ասեց թե ես եմ։ Ու ինչ արեց այդ հսկա Գողիաթին Պարսատիկի քարով, որը ինչ հովիվների, չոբանների միակ զենքն էր, միակ զենքը չէ, նաև իրաց փայտիկ ունեին, ինչ արեց ճակտակին հագցրեց եւ այդ հսկան գետին տապալվեց։ Նա խոսում է իր մասին, որ ժամանակին եւ իր հոր հոտն էր պահում, նա պատերազմիա դուս եկել ինչ արջի ու գայլերի։ Եվ իր ամբողջ կյանքը Սավուխից հալածված
քարանձավներում քարայրերում անցկացրել։ Դավիթը մահից վախեցող մարդ չէր։ Ինչն էր նպատակը Դավիթի։ Դավիթը մեկ նպատակ ուներ։ Այսինքն լեցուն նպատակ ուներ։ Escaping from Jerusalem will stop the civil war. Նա առաջի բանը որ մտածում էր, որ ինքը եւ իր ծառաներ եւ այդ պալատականները որ դուրս կան, առաջի բանը որ պատճառ չլինի ինքը, որ Երուսաղեմում եւ Իսրայելում քաղաքացիական պատերազմ լինի։ Եղբոր դեմ դուրս գա, ու եղբոր արյունը թափի։ Եվ երկրորդը պատերազմ ինչ կաներ, կկործաներ Երուսաղեմը։ Երուսաղեմը Իսրայելի փառքն էր։ Առանց Երուսաղեմի Իսրայել չկար։ Եվ նա մտածում էր, որ պատերազմից Երուսաղեմը կկործանվի։ Երկրորդը ինչի էր նման մի հայտարարություն արել։ Ելեք դուրս գանք Երուսաղեմից։ Սա նման առիթ էր, որպեսզի Դավիթը իր կյանքի վերջի տարիների մեջ ճանաչեր ով է իրեն հավատարիմ եւ ով է որ նեղ ու դժվարին օրերի մեջ իրենից երես կդարձնի ու կգնա։ Մի քիչ առաջ մինչև քարոզը հիշում եք մեր քույրի հանրոջ համար եւ իր մամայի համար աղոտ կարեցինք։ Եվ փառք եմ ասում այն իր հարազատների, ընկերների, գործընկերների համար, որ այսօր իր կողքին են։ Գիտեք, երբ որ հաջողակ ես, մի զարմացի, որ լեցուն մարդիկ կան քո շուրջ բոլորը։ Հայկական այսպիսի մի բիրտ, բայց դառը ճշմարտությունով ասացված կա, ասում է, երբ որ եզը ընկնում է, ովքեր են շատանում, դանակավորներն են շատանում։ Երբ որ դու տկարանում ես, պակասում ես, այդ մարդիկ, որոնք ամեն օր քո կողքին էին ու քո հաշվին ուտում ու խմում ու քեֆ էին անում, հանկարծ վերանում են, ցնդում են այս աշխարհի երեսից։ Գիտես, իմ համար իմ ամբողջ կյանքիս մեջ այսպիսի մի սկզբունք է եղել։ Ես երբեք չեմ հետաքրքրված շատ ընկերներ ունենալ, բայց ունենալ շատ քիչ թվով, բայց ունենալ ընկերներ, որ գիտես, որ քո նեղ ու դժվարին պահին քո կողքին կլինեն, քեզ հետ կլինեն, ու կհասկանաս, որ նրանք քեզ հետ ընկեր են եղել, ոչ թե քո դիրքի ու պաշտոնի ու քո վիճակի ու քո անունի համար, այլ սուտ սիրո սկզբունքով, սիրելով քեզ, քո անձը, քո ով լինելը։ Եվ Դավիթ հետ առիթ օգտագործում էր, he could easily identify his loyal supporters։ Նա այդտոր հայտարարելով ելեք ու փախուստի մատնվենք, նա կարող էր զատել ու առանձնացնել։ Նա գիտեր մնար ու ապրեր թագավոր էր, մեռներ դարձյալ երկնքում Տիրոջ հետ էր։ Նա մահից վախեցող մարդ չէր, մի քիչ առաջ պատմեցի։ Բայց նրան պետք էր, որ նման մի առիթ օգտագործելու նա կյանքի ու Աստվածանից առաջ լեցուն փորձառություն ուներ։ 19-րդ համար ընթերցենք։ Եվ թագավորը ասեց գեթացի յեթին։ Հիմի ծանոթացնեմ, թե ով էր գեթացի յեթին։ Ինչու համար ես դու էլ գնում մեզ հետ։ Ինչի ես դու էլ մեզ հետ դուրս եկել, Երուսաղեմից դուրս ես գալիս։ Որտեվ երբ որ Դավիթ հայտարարեց, որ դուրս են գալիս, ինքը դուրս եկավ Երուսաղեմի քաղաքի պարիսպների մոտ, դարպասների մոտ, ու ժողովուրդը նրանք, որ իր հետ էին, այդ պալատականները, այդ իր ծառաները, իր գործընկ դուրս էին գալիս, ու հանկարծ աշկ ընկավ այս գեթացի յեթիի մոտ։ Ինչու համար ես դու հետ գնում ես հետ, եւ դարձիր եւ մնա թագավորի մոտ։ Իր համար արդեն թագավորը ով էր։ Աբիսողոմոնն էր։ Ասում էր մնա Աբիսողոմոնի թագավոր ես։ Ու բացատրում է, թե ինչի քեզի վտանգ չի սպառնում։ Մնա թագավորի մոտ, որովհետև դու օտարական եւ պանդուխտ ես, օտարական էր գեթացի յեթին, օտարական էր, հարազատ չէր։ Ես դու պանդուխտ եւ օտարական ես քո տեղումը, քո գալը երեք եւ այսօր քեզ խախտեմ մեզ հետ գնալու եւ ես թող գնամ ուր որ գնում եմ, դու ետ դարձիր, քո եղբայրներին էլ ետ դարձրու քեզ հետ, լինի ողորմություն եւ ճշմարտություն։ Ասես թող ես որ գնում եմ կգնամ։
դու մնա վայելիր կյանքդ, ապրուստդ։ Դավիթը անձամ ինքն էր խնդրում, ասում էր յեթին, գեթացի յեթի, մնա։ Պետք չունես քո ամբողջ կյանքդ հարցականի տակ դնես։ Ու լսեք յեթի տված պատասխանը Դավիթին։ Այդ մարդը, որ ընդամենը նոր էր հայտնվել Դավիթի կյանքով, այդ մարդը, որ օտարական էր, եւ յեթին պատասխանեց թագավորին եւ ասեց. կենթանի է Տերը եւ կենթանի է իմ Տեր թագավորը Դավիթը։ Ինձ համար ուրիշ թագավոր չկա։ Որ այնտեղ ուր որ լինի իմ Տեր թագավորը, թե մահվա մեջ, թե կենթանության մեջ, ծառատ էլ պիտի լինի այնտեղ նրա հետ։ Գիտեք, այս անձի այդ քաջալերանքը վեր էր յուրաքանչյուր մարդ արարածի իր մտքում որոշած ունտրած հարստություններից, ոսկիներից ու ադամանդներից։ Դավիթը մինչև հոգու խորքը ինչ էր, վիրավորված էր, որ իր սեփական տղա Աբիսողոմոնը իր դեմ գլուխ էր բարձրացել եւ նրա մահն էր փնտրում։ Գիտեք, մեր կյանքում իրավիճակների մեջ ենք հայտնվում, մի քիչ առաջ եւս երգում ենք, նեղության, ցեխի, տառապանքի, դժվարության, հոգսերի, հիվանդությունների մեջ։ Եվ գիտեք, մի հատ հարազատի, մի հատ հավատարիմի, որ գիտես, որ քո կողքին է, ու քեզ մենակ չի թողել։ Ինչ արժեք ունի ինձ ու քեզ համար, եւ ինչ գնահատական երկնքի Տիրոջ կողման է։ Տերը օհնի գեթացի իթի մարդկանց նման մարդիկ, որ դեռ կան այսօր, որոնք շարժառիթը իմ ու քո կյանքում մեր ունեցվածքը, մեր դիրքը, մեր վիճակը չի, այլ զուտ ու անկեղծ Քրիստոսի սերն է, եղբայրակցությունն է։ Եվ գիտես, երբ որ քո հոգիդ վիրավորվում է, ու դու հուսալակվում ես, ու դու թևաթափվում ես, ու դու մտածում ես, էլ բան կա, որ ես ապրեմ ես երկրի վրա, ամեն ինչ կորցնում եմ, իմ աչքից առաջ գնում է իմ ձեռքիցս, էլ բան կա, որից ես կարճեմ, ու հանկարծ մեկը, Աստված հրաշքով ինչ որ մեկը, որ երեկո անցյալ օր չէր ճանաչում, բերում է ու քո կողքին կանգնեցնում է, ու ասում է, դու մենակ չես երկրի վրա, ու առավել ևս շարունակությունը լսենք։ Գիտեմ, բավականին հուզմունքների միգուցե պատճառ դարձա մի հատ այսպիսի առիթ թարմանալու եւ մի քիչ ևս ուրախանալու։ Շուն վարժեցնող այսպիսի մի հատ ինստրուկտոր կար, այսինքն վարժեցնող։ Այսպիսի մի հատ workshop, այսինքն մի հատ վիճակ, որպեսի իրան ներկայացնի, թե ինքը ինչքան փորձառու է, այդպիսի մի workshop-ում մարդկանց հրավիրեց, որ արեք ու ծանոթացեք իմ տարիների փորձառությունը, թե ինչպես շներին կարելի է վարժեցնել։ Եվ այդ ժամանակ նա ասեց, որ եթե դու գնաս տուն ու այնպես քո շանդ մոտ այն տպավորությունը ստեղծեցիր, որ դու վատացար ձեռքը դնես սրտի դրա որ ընկնես, եթե շունդ գա ու սկսի քեզի խայթել ու կծել, ուրեմն նա բարկացած է քո վրա, որ դու իրավունք չունես մեռնելու, ոնց է ինձ հատերես տոնում ուր ես գնում։ Իսկ եթե ասում ես շունդ հավատարիմ ու քեզ սիրող գալու ու սկսի դեմքդ լիզելու։ Այդ workshop-ին մի հատ երիտասարդ աղջիկ էր մասնակցում, Սուզան անունով։ Գնում է տուն, այդ օրը պիցա է պատվիրում, պիցան գալիս է, նստում է սեղանին, ամբողջ տնով մեկ տարածում է ինչը, պիցայի հոտը եւ տենց ճպճպացնելով ուտում է։ Ուներ երկու հատ շուն։ Ու հանկարծ հիշում է երեկո արվա workshop-ը, հիշում է այդ մարդու ասածները, ասում է մի հատ էլ ես փորձեմ իմ շներից հետ, տեսնեմ թե ինչ կկատարվի։ Եվ պահի տակ սիրտը ձեռքը դնում է սրտի վրա ու ընկնում է։ Աշկի ծայրով նայում է թե տեսնի շները ինչ են անելու։ Շները մի պահ նայում են իրենց տիրոջը, մեկ պահ նայում են մեկը մյուսին ու հարձակվում են պիցայի վրա։ Այո, կենթանական աշխարհում հավատարմությունը այդպիսին է։
Բայց մեր կյանքը շարունակվում է ինչպես Դավիթի կյանքը այդ օրը։ Դավիթի այդ ամբողջ այդ մեկ օրվա իրադարձությունը դրանով չի ավարտվում։ 24-րդ համար ընթերցենք նույն գլխի։ Եվ ահա ասում է Սադովկն, verse 24, Սադովկն էլ եւ բոլոր ղևտացիները նրա հետ տանում էին Աստծո ուխտի տապանակը։ Եվ Աստծո տապանակը կանգնեցին եւ Աբիաթարը վեր գնաց մինչեւ որ բոլոր ժողովուրդը քաղաքից դուրս գալը վերջացրեց։ Բացատրեմ, Սադոկը եւ Աբիաթարը երկու մեծագույն քահանաներն էին, որ Աստծո տաճարում Աստծոն ծառայություն էին անում։ Եվ Դավիթ թագավորը ճանաչում էր նրանց որպես մեծագույն քահանաներ։ Ղևտացիները այն 12 ցեղերից այն առանձնահատուկ ցեղն էր, որոնց բոլոր տղամարդիկ պետք է Տիրոջ տանը մեջ ծառայություն անեին։ Եվ երբ որ Դավիթը եւ իր մոտիկները եւ մի քիչ առաջ մենք քո կարդացած Յեթին, Գեթացի Յեթին դուրս էին գալիս քաղաքից, մեկ էլ տեսան որ Սադովկը եւ Աբիաթարը բոլոր ղևտացիների, բոլոր տաճարի ծառաների հետ դուրս են գալիս։ Նրանք ճանաչել էին Դավիթին։ Նրանք Դավիթին գիտեին որպես Աստծո մարդ, իր բոլոր տկարություններով հանդերձ։ Նրանք գիտեին, որ նա Աստծո ծառամարդ է։ Եվ թագավորն ասեց Սադովկին. Աստծո տապանակը ետ դարձրու քաղաքը։ Վահ։ Ուրեմն Սադովկը եւ Աբիաթարը ոչ միայն իրենք եւ իրենց ամբողջ քահանական կազմն էր դուրս գալիս, նաեւ իրենց հետ տանում են ինչը։ Ուխտի տապանակը։ Գիտեք ուխտի տապանակը որն է։ Սա ընդամենը կառուցված է ձեռքով, իրական ուխտի տապանակը չի գտնվել մինչև այսօրվա օրը։ Այս ուխտի տապանակի մասին հարյուրավոր եւ հազարավոր գրքեր է գրված։ Այսօրվաս օրը դեռ մարդիկ կան, որ փնտրում են իրական ուխտի տապանակը գտնելու։ Ուխտի տապանակը Աստծոց հրաման տրվեց Մովսեսին, որպեսզի պատրաստի, եւ այս ուխտի տապանակը միակ առարկան էր, որոնք գտնվում էր Սրբության Սրբոց խորանը։ Ոմանց համար կարող է շատ բարդ լինի, որոնք Աստծո խոսքին դեռ այդքան մոտքից ծանոթ չեն, ամբողջովին ոսկե պատեր, ամբողջովին։ Եվ վայրը վերևի մասը այդ ծածկված այդ մանը երկու հրեշտակների թևերով, որոնք Հովանի էին անում ուխտի տապանակի։ Ուխտի տապանակի մեջ կար Մովսեսին տրված Աստծո կողմանը 10 պատվիրաների երկու քարերը, այդ երկու քարե տախտակները։ Ուխտի տապանակի մեջ կար մի աման մանանայից, գիտեք մանանան, եթե մնում էր հաջորդ օրը փչանում էր եւ պիտանի չէր, այդ մանանայից Աստված առանձնացրել էր, որպեսզի հիշեցներ Իսրայել ժողովրդին իր 40 տարվա ինչ անապատում քայլելուց նրանց կյանքը ու հրաշքները եւ ուխտի տապանակի մեջ էր Ահարոնը, որպես Իսրայելի ազգի քահանապետը նրա գավազանը։ Սրանք բավականին բարդ երկար բացատրություններ, բայց ուխտի տապանակը Իսրայել ժողովրդի համար ոչ այլ ինչ էր, եթե ոչ Աստծո ներկայությունը։ Եթե հին ուխտին ծանոթ ես, լեցուն իրավիճակներում, երբ որ Իսրայելը ծայրահեղ անորոշ վիճակում էր, հրաման էր տալիս թագավոր ու թագավորները, ուխտի տապանակը երբ որ ասում եմ նտնում էր բանակ, ամբողջ Իսրայելը ոտի էր կանգնում եւ պատերազմներ ու թշնամիներին էին հաղթում։ Ուխտի տապանակը դա մի ուրիշ սիմվոլիկ նշանակություն ուներ, ում համար, Իսրայել ժողովրդի համար։ Եվ Աբիաթարը եւ Սադովկը մտածում էին, Երուսաղեմը տվեցինք, պալատը ու թագավորությունը տվեցինք Աբիսողոմոնի, բայց ոչ ուխտի տապանակը, ու իս զարմանս իրենց Դավիթ ասեց, հետ վերադարձրեք իր տեղը Աստծո տաճարի մեջ սրբության սրբոց խորանում։ Ինչի համար։ Շարունակություն ընթերցենք։ Եվ թագավորն ասեց Սադովկին, Աստծո տապանակը ետ դասու քաղաքը։ Եթե ես շնորհք եմ գտել Տիրոջ աչքի առաջին, նա ինձ ետ կդարձնե եւ ինձ տեսնել կտա իրեն եւ իր բնականը։ Բայց եթե նա այսպես ասե, թե ես քեզ չեմ հավանում, ահա ես թող իմ անձը ինչպես որ հաճելի է իր աչքին։ Այսպես ասած այո,
Ապի Սողոմոնը կարող էր գրավել ամբողջ Երուսաղեմը, բայց ինչպես մի քիչ առաջ ասեցինք, նրանք չէին ուզում ոչ մի կերպ որպեսի տային։ Այսպեսի մի հատ մեկնաբանություն կա այդ ուղղությամբ։ Ասում է Դավիթ թագավորը, David says the restoration, այսինքն իր վերականգնումը Աստծո ողորմածություն does not depends on whether that he has a God's furniture. Կներեք, մի քիչ ավելի զավեշտական ձևով է մեկնաբանված այս գաղափարը. Not has God's furniture but on whether he has a God's favor. Այսինքն ուխտի տապանակը դա առարկայական մի բան էր։ Դավիթի համար շատ ավելի վեհ ու կարևոր արժեք ուներ Աստծո ներկայությունը, նրա շնորհքն ու ողորմածությունը։ Սա նման է, գիտեք ինչի, ժամանակը բավականին առաջ է գնում։ Գիտեք նման է ինչի, որ մարդիկ կան, որ ասում են, «Օ, պապերից ես ժանանգած, այսպիսի մեծ սուրբ գիրք ունենք 100-200 տարվա, շատ հրաշալի է, ես էլ եմ հնություն սիրում»։ Բայց այդ գրքի այդ հնության մեջ չէ կենթանությունը։ Պահիր, պահպանիր։ Բայց մի քո հավատքը ու փրկությունը ու քո բժշկությունը ինչ արա։ Կապիր այդ առարկաների հետ։ Ասում է Երուսաղեմից, այնտեղից ես այդ Գեթսեմանի պարտեզից քարեր եմ բերել, այնտեղից փորագրված խաչ եմ բերել, այնտեղից ջուր եմ բերել, այս սրբատեղից, այս սրբավայրից, այս կտորը, այս տարած, այս վիճակը, բարեկամս, դրանք բոլորը առարկա են։ Առարկան իր մեջ չի կարող հոգի պարունակել։ Հոգին կենթանի Աստծո մեջ է։ Ի հարգանքս այդ բոլոր քո ունեցածին ամեն մեկս ունենք ինչ որ մի բան, բայց ունենք որպես գեղեցկություն, որպես արվեստ խաչ ունենք, ինչ որ սուրբ գիրք ունենք, ինչ որ մի տեղից ու մի վիճակից մի բան ունենք, մի մասունք ունենք, հրաշալի է պահպանիր, բայց քո հավատքը, քո աստվածապաշտությունը, քո հավիտենականությունը դու իրավունք չունես կապես այդ առարկայի հետ։ Այդ առարկան առարկա է շունչը հոգի չունի, կենթանի Աստված է իրականը։ Եվ մեր կանչը, աղաղակը, խնդրվածքը նրան է, նրա կենթանության ու ճշմարտությունը։ Այդ սուրբ գիրքը ինչքան էլ ուզում է հին լինի, ինչքան էլ որ ուզում է արժեքավոր լինի, եթե գնահատեն միլիոնավոր դոլարների, այդ սուրբ գիրքը չի կարող կյանք ունենա իր մեջ։ Խոսքերը կյանք ունի։ Նրա խոսքերն այս խոսքերը ոչինչով իրարից չեն տարբերվում։ Սա մի քանի տասնյակ դոլարներ արժե։ Նա մի քանի միլիոն դոլարներ։ Բայց իմ ասելիքս, որ չթողնես թշնամին քեզ խաբի։ Որ այսօր մարդիկ իրենց կյանքը, ճակատագիրը, իրենց ողջ ապագան կապում են սրճի գավաթի հետ։ Ո թող ձերքիդ ափը տեսնեմ գծեր կա։ Է բոլորի ձերքի ափերի մեջ գծեր կա։ Կախված թե ինչքան շատ ես տարապել ու թանջվել կյանքում նոթյուն քաշել։ Բեր կարդամ ճակատիդ վրա գրությունը։ Կարող ես իմ հոգուս մեջի գրությունը կարդաս, խնդրեմ կարդա։ Աստծո խոսքի մեջ ասում է, հոգին ամեն բան քննում է ու ոչինչից ու ոչ մեկից չի քննվում։ Ինչ ես ուզում ընտրել, բախտացողին, թե կենթանի ճշմարիտ Աստծուն, նա որ իր մեջ ունի կյանք ու հավիտենականություն։ Crisis, իրավիճակները, դժվարին իրավիճակները, fact of life, կյանքի մի մասն են։ Ոչ մեկս ի վիճակի չենք փախուստ տալու, երբ որ մեր կյանքում նեղությունը, հիվանդությունը, դժբախտությունը, դժվարությունը գալիս ու դուրը թակում։ Your promise may not be extended to David. Դու կարող ես նման իրավիճակում այդքան հոգի չի վիրավորվել, ինչպես Դավիթի հոգին էր վիրավորվել, որ իր սեփական որդին էր իր դեմ դուրս եկել։ Բայց ամեն մեկից նեղություն ու դժվարություն յուրովի է մեզ համար, եւ մենք դրա մեջ տառապում ենք, եւ այդ նեղությունը գալիս է ու մեր կյանքում դառնում է դառնություն, ծանրություն, եւ ինչ անում, ուզում է մեզի ճզմի ու ոչնչացնի իր նեղության դժվարությունը։ Դրա անելիքը ում անելիքն է, եթե ոչ սատանայի։ Նեղությունները, ինչպես ասեցի, մեր կյանքի բաղկացուցիչ մասն է, դու չես կարող ձերբազատվես։ Բայց մի բան պիտի իմանաս,
որ նեղությունների մեջ ոչ ես, ոչ դու, կամ որևէ մի Աստծո հավատացող մարդ, կամ որևէ մարդ արարած չի կարող միայնակ քայլել այդ նեղությունների մեջ։ Եվ երբ որ դժվարությունները գալիս են ու դեմ առնում քո կյանքիդ մեջ, that's a time to seek God's presence։ Մի քիչ առաջ ինչ էի ասում, Տեր քարոզից առաջ։ Երբ որ մարդու կյանքում նեղություն է պատահում, դժվարություն, խնդրում եմ, մի մոլորեցրու։ Մի ասա դու կարող ես նստես քո տանը հանգիստ, քո կահույքին, ես քեզ խոստանում եմ, որ քո համար մենք եկեղեցում աղոթ կանենք։ Տերը նրա հետ գործ ունի, ու դու մի խափանիր այդ Տիրոջ գործը։ Նրան կանչիր, թող կա ու անձամբ այդ նեղության մեջ ինքը փնտրի, նրա կողքին եղիր։ Ինչպես այսօր սիրելիներ ունենք, որ մեր Քրոջ կողքին են, նրա կողքին եղի։ Եվ ասա, որ նրա համար կաղոթես, բայց նրա աղոթքը ևս արժեքավոր է։ Այն մարդը, որ անցնում է այդ նեղության հովիտով, այդ դժվարությունով, գիտեք, դու այդ մարդուն ասելով, դու տանդ նստիր, ես քեզ համար աղոթեմ, դու բարիք չես անում։ Եթե մի քիչ ավելի խորը վերլուծենք, դու նույնիսկ չարիք ես անում։ Մեր կյանքի նեղությունները այդպես պատահական չի գալիս է ժամանակ առ ժամանակ։ Բայց Աստված ողորմած ու սիրող Աստվածը ուզում է, որ այդ նեղությունը իմ ու քո կյանքի բարի գործակից դարձնի։ Նեղությունն է, որ ամեն մարդ արարածի առիթ է տալիս մի պա այս աշխարհի հոսքից դադարի, այդ վազքից ու մտածի. Ինչ է կատարվում իմ կյանքում։ Ինչ եմ ես անում։ Վազում եմ, աշխատում, մտահոգվում եմ, մտատանջվում։ Ինչի համար։ Այս նեղությունները ինչի համար։ Հասկանում եք, մարդը սկսում է դադարել այս աշխարհի, այս կյանքի վազքից եւ սկսում է վերլուծել իր կյանքի օրերը։ Ինչն է այդ բոլորը ստիպում։ Կյանքի նեղությունը։ Մի այդ մարդուն հրի աշխարհի մեջ։ Մի ասա դու քո վազքը վազիր, ես քեզ համար աստվածապաշտություն կանեմ, դու չես կարող, ես չեմ կարող, ամեն մեկից տրված է մեր սեփական աստվածապաշտությունը։ Ես, դու, մեր սեփական երեխեքը, ամեն ոք կարիք ունի իր ազատ կամքի մեջ ընտրի ու ճանաչի։ Հրավերքը Քրիստոսի սիրո մեջ հրավիրված է ողջ աշխարհին։ Մենք կարդում ենք, ասում է իր աշակերտներին, ասես գնացեք ու ողջ աշխարհը ասեք բարի լուրը, որ ով որ հավատա Քրիստոս Հիսուսին եւ ընդունի իր սրտով, մտքով եւ հոգով, նա կյանք ունի եւ հավիտենական երկնքում։ Քեզ հրաշք Հիսուսի ձեռքերի մեջ կբերեմ։ Ամեն։